Լիաննա Սայդի Մխիթարյան։ Դա ինչ խնդիր է առաջացել։ Այն խնդիրն է առաջացել, որ ես շատ լավ գիտեմ Դումանյաններին, որոնք վերցնենք Վահրամ Դումանյանը գտնվում էր նախագահ էր, նախարար էր, նախարարից հանեցին, դարձրեցին Դումանյան Վահրամին նախագահի խորհրդատու։ Բախ ամսի 30-ին նշանակում են ինքնակամ դիմումագրում դուրս է գալիս նախագահի խորհրդատուից ու բախ հայտնվում է Նիկոլ Փաշինյանի խորհրդատու։ Դա հենց նենց չի արվում, հասկանում եք։ Ունեք Դումանյանի դեմ։ Ինչ արել, իրեն եղբայրը միշտ ինձ հետևել է, իմ ճանապարհները փակել է, ինձ միշտ ինձ թալանել է, ներկա դրությամբ այդ դոկ կուսակցության անդամը 2.700.000 խաբել է, ես համոզված եմ, որ միջամտությունն իրենցն են, որովհետև մայիսի 9-ին զանգահարում է դոկ կուսակցության ավականի Անի Խուդավերդյանը եւ ասում է, եթե ուզում եք ձեր գումարը ետ վերադարձնենք, ուրեմն իմ հարցերին պատասխանի։ Գումարը ինչպես են վերցրել, մի հատ մանրամասն ասեք, որովհետև ոչինչ չեմ հասկանում եք, արդյալ շատ վատ վիճակի մեջ եմ եղել, 4 միլիոնով կես շինարարություն են վարկ են վերցրել, շինարարություն արել, թերի են արել, դարձյալ Դումանյանների միջամտությամբ, որովհետև հետաքրքրվել եմ, մարդ եմ ուղարկել, իմացել են, ասում են իրա թիկունքին ես մարդ է կանգնած, դու չես էլ կարող որևէ մի բան անես, պարզ ինձ ասել են, դիմել են ոստիկանություն ոչինչ չեն արել, անճար լինելով, ասեցի ինչ որ դոկը մարդկանց օգնում է, տեսնենք ոնց է օգնում։ Դիմեցի իրենց, սրանք էլ ինձ ավելի ահավոր ձևով խաբեցին ու թողեցին գնացին։ Անի Խուդավերդյանը իմանալով, որ ինձ խաբել են, բայց դոկի հետ էլ նման հանդիպում ոչ մի հանդիպում կազմակերպեցին։ Փաստորեն որքան գումարի մասին էր խոսքը, որը ասացիք դոկ կուսակցություն շինարարության համար, որ ինձ խաբել են, դիմել եմ դոկ կուսակցության ցանկացել եմ Վարդան Ղուկասյանին, որտեղ մեր օրգանն է աշխատող, ոչ մի օրգանում, ոչ մի օրենք չի գործում, թե քաղաքապետարանում, թե ասենք ոստիկանությունում, ոչ մի տեսակ կենտրոնական կոմիտե են դիմել, որ ինչն է պատճառը, որ փետրվարի 20-ից ես դիմում եմ գրել, տո դիմումը կորցրեցին, տո ես ինչ արեցին, միջև առ օրս ոչ մի վկայի վկան չեն հարցաքննել կամ արձանագրություն չեն կազմել, ինչն է պատճառը։ Ստիպված դիմել եք Վարդան Ղուկասյանին։ Ստիպված դիմել եմ Վարդան Ղուկասյանին, հիմա Վարդան Ղուկասյանի անդամներն էլ օգնեցին, որ վարկը ինձ ավել գումարներ ատանում, մի վարկից մի բանկից մեկ ուրիշ բանկ տեղափոխեցին ու ամբողջ գումարը վերցրեցին ու փախան, թե 10 օրով ինձ գումար հատկացարու, ես գիտեի, որ իրեն խուլիգանության համար իրեն գործը Վարդան Հակոբյանի գործը գտնվում է դատարանում։ 2 միլիոն մոծել է ու քաղաքից դուրս եկել, բայց ինձ ասել է, որ ես 2 միլիոն տանում են 3 հատ մեքենա կա, իրոք այդպես էլ կա, այդ 3 մեքենաները հանեմ գայից ու վաճառեմ քո գումարը 10 օրով եմ ուզում։ Դու մի ասա տանը նստացրել է, որ սպասեք գումարը բերում եմ, կան արտանակ այդ զապիսներ, որ ինքը ասում է 2400-ը պատրաստ է, մնաց 300։ Ներողություն, ես չմբռնեցի այս հատվածը։ Վարդան Ղուկասյանի կողմնակիցներ, այսինքն ձեզ օգնել են, թե խաբել են։ Օգնել են ու գումարը խաբել, ոնց ասեմ, վստահություն ներշնչել։ Որ անդամների մասին։ Վարդան Հակոբյանի եւ Անի Խուդավերդյանի մասին է։ Անի Խուդավերդյանն իմացել է, որտեղ իր միջոցով են ինձ միջնորդել, որ վարկից ձևակերպեն։ Հիմա իրանց հետևից իրանք այդքան ոնց ասեմ, եւ Վարդան Ղուկասյանը այդքան ոնց ասեմ, թափ չունի, էլի ռիսկ չունի։ Վերցնենք Վլադիմիր Գասպարյանի մասին ավելնոց խոսքեր ասում, վերցնենք Սեյրան Օհանյանի մասին ավելնոց խոսքեր ասում, չէ։ Իրեն ինչ որ մեկ այստեղից տեղեկություններ են տալիս, չէ։ Ինքը Ամերիկայից ոնց է իմանում։ Եթե մեր մեջից ինչ որ մեկը մի վերևից, վերխուսկայից
կարելի ասել նախկին ուրեմն ղեկավարներից որևէ տեղեկություն իրեն չտա։ Եվ դա ես կասկածում եմ Դումանյան Արտուրի վրա, որին ասում են մահացածը, բայց իրեն գործը շարունակում են։ Ինքը իր եղբոր հետ, Վահրամ Դումանյանի հետ, միշտ իրար հետ են եղել։ Ես իրենց ճանաչում եմ, որտեղ մենք նույն ռայոնից ենք, իրենց ծնողներն էլ Շամշադինից են, Արտվարբերդ գյուղից, Ղրղի նախկինում Ղրղի, հիմա Արտվարբերդ գյուղից, դրա համար իրենց շատ լավ գիտեմ։ Այդ մարդիկ Վարդան Դումանյան Արտուրի հանցագործությունը, մարդասպանությունը, իմ ամբողջ ընտանիքին ոնց ասեմ, գերեզմանի մեջ գերեզմանում են։ Հիմա չի հանգստացել, մենակ է մնացել, հետևիցս ընկած իմ ունեցվածքը տան թղթերը մտել են տուն, ոստիկանություն եմ դրել, ասում եմ տան դոկումենտներն է անհետացել, ուրիշ ոչ մի բան, եղբորս մահվան թուղթը, որ իրեն ինչի տա, որտեղ մենք Մոսկվայա մահացել, ստեղ մահվան վկայականը անհետացել։ Իրոք քանի որ շատ խուճուճ պատմություն է, հիմա կառավարության արչև եկել եք, պահանջում եք ինչ։ Բարձրաձայն եմ, որ Վահրամ Դումանյանը, քանի որ եղել է նախարար, նախարարությունից իրեն հանեցին, ինքը դարձավ նախագահի խորհրդատու։ Խորհրդատուից ինքը վերջերս դիմում ագարել ինքնական դուրս եկել, բախ լսեմ, որ հայտնվել է Նիկոլ Փաշինյանի խորհրդատու։ Ինչ արեցիր Վահրամ Դումանյան նախագահին, ինչքան խորհուրդներ ու ծաղկացրեցիր մեր երկիրը, հիմա եկել է նախագահի խորհրդատու։ Պահանջում եք հրաժարական Դումանյան։ Չէ, պահանջում եմ, որ Դումանյանները հանցագործ աշխարհի մեջ են։ Հենց նույնիսկ չի ինքը հայտնվել մի գեղեցիկ օր, ինքը իրեն տեխնատու է ներկայացնելու որպես վարչապետի ու հայտնվելու վարչապետի պաշտոնին։ Հենց հանցագործությունների մասին է խոսքը, կոնկրետ Դումանյանների, ինչ ունեք իր մասին, ինչ տեղեկություն եք։ Գրում եմ եղբորս մահվան համար, մորս մահվան համար եղբորս վիզը ջարդեր շպրտել են ու ինչի համար իր ինքը նարկոման է եղել վեներական հիվանդ Դումանյան Արտուրը ինչ կարել են մարդուց սպասել ինձ Մոսկվայի մոտիկանում են էլի մեր Երևանից Բյուրեղավանից Սահակի ընկերուհին որ իմ Մոսկվա միասին ինքը իր մայրիկի հետ, ես իմ մայրիկի հետ տուն ենք վարձել, թե գիտես Սահակին քո պատճառով սպանել են։ Ով է Դումանյան Արտուրն է։ Այդ մարդը համար օրեն գոյություն չունի, մարդ գոյություն չունի, ինքը ինչ ուզում նա էլ անում է։ Ես եւ մայրիկ հարևաններ եք եղել։ Մենք համագյուղացիներ ենք եղել։ Հենց այնպես ձեր եղբորը գիտեմ, հասկանում եք, ինքը իմ ընտանիքին գիտի, ինքը ինձ լավ գիտի, իմ հարազատներին լավ գիտի։ Ես իրեն հորքուրի իմ պապայիս հետ նույն դասարանում են եղել։ Այդ աշճան մենք իրան շատ լավ գիտենք։ Հիմա այդ մարդը բացի վատությունից ինձ լավություն չի անում։ Հիմա ներկայացել է, մտածելով որ հիմա այդ գուշակներն ասում էին, որ ավելի վատթարագույնն է գալու վարչապետ։ Հիմա ես նկատում եմ, եթե Վահրամ Դումանյանը հայտնվել է վարչապետի կողքին, ուրեմն հենց նույնիսկ չի հայտնվել։ Փաստաթղթերով ունեք հանցագործության մասին հաղորդում ներկայացրել եք, քննել են գործը, ինչ ընթացք ունի իրավական առումով, ինչ փաստաթղթեր ունեք։ Մոսկվայում դեպքը եղել, ունեմ умышленное убийство, դիտավորյալ մարդասպանություն ու ոչ մի գործ գնացել ենք հետաքրքրվել, որտեղ այնտեղ ինչ որ դեպքեր տեղեկանք վերցնելու, որ ստրեսի մեջ է աղել, որ այդտեղ սենջահել տղայի էին սպանել 37 տարեկան բանը։ Ասել են նման բան չկա։ Ես ինձ տվել են մահվան թուղթ, գնացել ենք այդ բյուրո, ասում են նման թուղթ մեզ չեն հատկացրել։ Հիմա ասացեք, խնդրեմ, հենց դες հասարակ մարդ չի իմանում իմ հետևից ընկած կամ ես իմ ինչ արած։